Ես ուզում էի խոսել COVID-ի համավարակի ես ագնացող, բարձացող թվերի մասին, վերջին օրերին դրանք նկատելի ավելացել են ու մեծ դժվարություններ ստեղծել մեր առողջապահական համակարգի համար։ Նախ ուզում եմ մեր բնակչությանը եւս մի անգամ խնդրել, հորդորել, որ պահպանեն բոլոր այն կանոնները, որոնց միջոցով հնարավոր է այս թվերը իջացնել։ Իսկ առաջարկս ելույթի բուն նպատակը նաև պարոն քաղաքապետ, որպեսզի մենք քաղաքապետական հիմնարկների միջոցով փորձենք այս հարցը մեղմել։ Առաջնային եմ համարում բոլոր այն օղակները, որոնք ունեն մեծ շփում և կուտակումներ։ Խոսքս վերաբերվում է հատկապես տրանսպորտին։ Վերջին շրջանում սեփական փորձով եմ ասում, որ կան օրինազանց վարորդներ, ովքեր իրենք իսկ անգամ դիմակ չեն կրում, հետևաբար դիմակ չկրող վարորդը չի էլ զգուշացնում առանց դիմակի բարձացող մարդկանց։ Ես ասա ասում եմ փաստացի իմ աչքով տեսածի մասին, իհարկե նկատողություն արելեմ, բայց ես չեմ հասցնի բոլոր վարորդներին գնալ նկատողություն անել, խնդրում եմ, եւ մնացած բոլոր մեր են հիմնարկները, ովքեր ավելի շատ շփման մեջ են քաղաքացիների հետ, այդ թվում մեծ խնդրանք կա նաեւ կապված հիվանդանոցների հետ, ելի ականատեսն եմ եղել։ Իհարկե ես հասկանում եմ, որ մարդիկ ուզում են գնալ տեսակցությունների, բայց այդ տեսակցությունների արդյունքում մեկ հիվանդասենյակում հավաքվում են բազմաթիվ մարդիկ, որը էլի մեծ վտանգ է։ Ես խնդրում եմ, ժողովուրդ ջան, ես հասկանում եմ, որ բոլորս էլ ուզում են գնալ տեսնել մեր հարազատներին, բայց դա մեծ ռիսկ է առաջացնում և մենք դժվարացնում ենք, մենք անհնարին ենք սարքում բոլոր այն բժշկական օղակների աշխատանքը, որոնք առավոտից իրիկուն, գիշեր, քուն ու դաթար չունեն, այս մարդիկ փորձում են մեր զինվորների կյանքերը փրկել։ Եկեք մենք զերծ պահենք բժիշկներին այն նրանից, ինչից մենք կարող ենք, այսինքն իջացնենք այս համավարակի թվերը, պահպանենք բոլոր այն կանոնները, որոնք շատ հեշտ է պահել, ուղղակի դիմակներ կրել, պահել սոցիալական հեռավորությունը և օգտագործել ախտահանիչ միջոցներ։ Շնորհակալ եմ։